Ուրախանում էի, երբ ինձ ասում էին. «Գնանք Տիրոջ տուն»։ Մեր ոտքերը քո դռների մեջ են կանգնելու, ով Երուսաղեմ։ Երուսաղեմը իրար հետ միաձուլված քաղաքի պես է կառուցված։ Ցեղերը, Տիրոջ բոլոր ցեղերը, այնտեղ են ելնում, ըստ Իսրայելի վկայության, Տիրոջ անվանը գոհություն մատուցելու համար, քանի որ այնտեղ են դրված դատաստանի աթոռները, Դավթի տան աթոռները։ Աղոթեցէք Երուսաղեմի խաղաղության համար։ Քեզ սիրողները բարգավաճելու են։ Խաղաղություն թող լինի քո պարիսպներից ներս ու շենություն քո պալատներում։ Ի սեր իմ եղբայրների ու ընկերակիցների, հիմա ասելու եմ. խաղաղություն թող լինի քո մեջ։ Մեր Տեր Աստծո տան համար քո բարօրությունն եմ փնտրելու։